Պարոն Արեան, խնդիրներ ունենք, ձյան հետ խնդրեմ կարծիքը ասնենք։ 28-29-ին տեղումների ինտենսիվությունը մեծ չի եղել, համակարգը պատրաստ է եղել աշխատանքի, ԵԱՍՄ կանաչապատում հոակների տնօրենների ղեկավարությամբ, 12 վարչական շրջանների ղեկավարներն են անձամբ վերահսկել աշխատանքը այս պահի դրությամբ, որևէ խնդիր չունենք։ Մեր միակ մտահոգությունը եղել է երեկոյան և լուսադեմին սառցակալման հանգամանքը, ցածր ջերմաստիճանում, ինչի դեմ կանխվել են, բոլոր աշխատանքները կատարվել են, դժվարանցելի և անանցանելի փողոց մենք չունենք քաղաքում հիմա։ Շատ բարի, շնորհակալություն։ Այսպես կշարունակվի, որտեղ տեղումները լինելու են բարբերաբար փետրվար ամսին։ Thank you.